Ուզում եմ կիսվել այն ինչ որի մեջ ես դրված Աստծուց եւ կարդալու եմ Առակաց գրքից 4:23 համարը ամենայն զգուշությամբ պահիր քո սիրտը քանի որ նրանից են կյանքի ակունքները Այս համարի շուրջ ես առաջի անգամ չի որ կիսվում եմ թե ձեզ հետ թե ընդհանրապես Եվ ուզում եմ այսօր մեկ անգամ եւս այս խոսքի շուրջը մենք կիսվենք, վերլուծենք Աստծո խոսքն ասում է ամենայն զգուշությունով պահիր քո սիրտը Շատ կարևոր բան է, որ մեր սրտերը այսօր իրոք պատկանի Աստծուն Մանավանդ այս իրադարձություններից հետո Ես տեսնում եմ ինչպես մարդիկ մանավանդ աշխարհիկ տարված են այս ամեն ինչով եւ շատերի սրտերը գրավել է թե ինտերնետը, թե այս հարցերը, թե այս խոսակցությունները Եվ սրա մեջ կա վտանգավորություն Աստծո խոսքն ասում է զգուշացեք որ ձեր սրտերը չծանրանան կերուխումով Եվ այս աշխարհի հոգսերով եւ այդ օրը ձեզ վրա հանկարծակի չհասնի Այսօր կարող է այս պատերազմի լուրերը, այս իրադարձությունները ոչ թե կարող այլ շատերին գրավել են Շատերին գրավել են խոսքը նկատի ունեմ աշխարհիկներին եւ քրիստոնյաներին էլ կարող է գրաված լինել Մարդիկ այսօր կարող է ճշմարիտ աստվածպաշտությունը թողնելով զբաղված են քաղաքականությունով Այնօր որ գործի տեղն ընդեղել են այդ զրիցում են, կիսում են, բաժանում են, գումարում են վերլուծում են ասում եմ այս վերջի ժամանակները մարդիկ ճակերտների մեջ սաղ քաղաքագետներ են դարել, սաղ ռազմաբան են դարել, ռազմագետներ են դարել Սենց բան չկար Մարդիկ չէին սիրում նույնիսկ չէին էլ ուզում խոսալ այդ թեմաներով այն ժամանակ բայց հիմա սա խորանում են քաղաքականության մեջ ռազմագիտության մեջ Ժամանակն է այդպես իրադարձությունները դրան տանում բայց մենք պետք է մեր սրտերին զգուշություն անենք եղբայրներ քույրեր որ չլինի որ մենք մեր աստվածպաշտությունը թողնելով խորանանք նման հարցերի մեջ խորանանք ինտերնետի մեջ խորանանք հեռուստացույցի մեջ խորանանք լուրերի մեջ մենք էլ դառնանք քաղաքագետներ ռազմագետներ դա մեր բանը չի Եվ այս վերջերս այս համարը մեջ ես դրվեց որ ասում է մեր քաղաքականությունը երկնքումն է Սա շատ կարևոր բան է որ մենք գիտակցենք որ մեր քաղաքականությունը երկնքումն է Մեր քաղաքականությունը այս գիրքն է, այս խոսքն է Ես կարծում եմ որ սա պատահական չի որ այս թեմայով խոսում եմ որ հանկարծ իրապես ես օրինակ ին վրա եմ զգացել այդ ազդեցություն ասեմ, վնաս ասեմ, որ շատ ենք տարվում այս ամեն ինչով, չէ՞։ Փառք Աստծո պատերազմը ավարտվել է, կարանք մենք մեր բնական հունով գնանք։ Ոմանք էլ կարող շատ են տխրել, որ սենց ավարտվել, կամ ոմանց համար սա կատաստրոֆա է կամ պարտություն է, ին վրա օրինակ դա Ես որ լսել եմ, ինձ վրա ծանր չի ազդել, ընդհակառակը ես ուրախացել եմ, որ վերջապես արյունահեղությունը կանգ առավ, պրծավ, ինձ համար մի մարդը, որ մահանում էր, ավելի թանկ էր, քան թե այդ բոլոր հողերը, որ հետ տային նույնիսկ։ Մարդու կյանքը, Աստվածաշունչը տենց էլ ասում է, այնպես պիտի անեն, որ մարդու արժեքը այն պատվական ոսկի կա, դրանից թանկ լի ասում է։
Այսօր մարդիկ ունայ բաներն են արժեքավորում։ Այն որ ասում են, միջև ատամները սխմած մի կտոր հողը պահել ենք, հողը չտենք պահե։ Մարդու կյանքը ստացվածքից չի կախված, շատությունից։ Այսօր մարդիկ ինչի հետևից են ընկել։ Բայց ինչ օգուտ ունի մարդ ամբողջ աշխարհը իր անձը կորցնի, ինչի մասին են մտածում։ Մարդուն փրկություն է պետք։ Մեզ փրկություն է պետք եղբայրներ քույրեր։ Ոչ թե թուրքական հողերը, ոչ թե ադրբեջանական հողերը կամ Ղարաբաղը։ Հա, լավ կլի, որ այդ մարդիկ խաղաղ իրանց կյանքը ապրեն այնտեղ։ Բայց եթե Աստված այդպես է թույլ տվել, ուրեմն այդպես է պետք։ Ուրեմն այդպես է պետք։ Ուրեմն մարդկանց ապաշխարություն է պետք։ Այդ մարդկանց խոնարհվել է պետք, կոտրվել է պետք, Աստծուն կանչել է պետք։ Թողտերը փառավորվի եղբայրներ քույրեր, բերեք մենք վերադառնանք ճշմարիտ հունին։ Բերեք մեր սրտերը Աստծուն տանք։ Եվ թույլ չտանք այս աշխարհի հոգսերը, այս ամեն ինչը մեր սրտերը գրավի։ Մենք խորանանք ոչ թե քաղաքականության մեջ, մենք խորանանք Աստծո խոսքի մեջ, Աստծո կամքի մեջ, երկնայինի մեջ, հոգևորի մեջ։ Ուզում եմ կարդալ Մատթեոս ավետարանչի 6-րդ գլխից 33 համարը։ Մեզ ծանոթ համարներ են, ես նոր բան չեմ խոսում, բայց երբեմն մենք եւ մարդը ընդհանրապես հակում ունի Աստծո խոսքի շեղվել։ Եվ Պետրոս առաքյալն ասում է, որ ինձ համար ձանձրալի չի, որ նույն բանը ձեզ հիշացնեմ, բայց ձեզ համար օգտակար է։ Ուրեմն 6-րդ գլխի 33 համարը ասում է. բայց դուք նախ ընտրեցեք Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը, եւ այս բոլոր բաները պիտի ավելացվեն ձեզ։ Ամեն։ Ինչի բաների հետևից հանգած այսօր մարդ արարածը։ Ինչի հետևից են ընկած մարդիկ։ Բայց ամենակարևոր հարցը որտեղ ես դու լինելու հավերժության մեջ։ Ամենակարևոր հարցը ինչ վիճակով ես կանգնելու դու Աստծո առաջ։ Ամենակարևոր հարցը քո անունը կյանքի գրքում կա թե չկա, ջնջվել է թե չի ջնջվել։ Դու փրկված ես թե փրկված չես։ Ամենակարևորը դու այսօր Աստծո հետ ես թե Աստծո հետ չես ապրում։ Դու Աստծո խոսքի մեջ ես մնում թե Աստծո խոսքի մեջ չես մնում։ Այդ հողերը գրավեին թե չգրավեին, հայերին լինեն թե թուրքերին լինեն, դրանից քո հավերժությունը կախված չի։ Դու ոչ փրկվելու ես դրանով, ոչ էլ դժոխք ես գնալու դրանով։ Ես չեմ ասում դա կարևոր հարց չի, բայց դա քեզ համար փրկություն չի։ Եվ ոչ ապահովություն է, ոչ մի բան է դա քո փրկության համար։ Իհարկե ցավալի է, որ մարդիկ զոհվել են, փախստականներ կան եւ այլը, բայց առաջնահերթ ասում է Աստվածաշունչը, ինչ օգուտ ունի մարդը աշխարհը շահի իր անձը կորցնի։ Առաջնահերթ հələ քո փրկության մասին մտածիր։ Հետո նոր ուրիշների մասին։ Եթե դու փրկված ես, դու ինչ հոգ ես տանելու ուրիշների համար։ Առաջ խնդրեք, ասում Աստծո արքայությունը եւ այդ բոլոր բաները ձեզ պետք է տրվեն։ Ուրեմն մենք այս խոսքի վրա էլ շեշտ դնենք, եղբայրներ քույրեր, որ առաջ խնդրենք Աստծո թագավորությունը։ Թե չկարող է այսօր շատերս չենք մոռանում լուրերը նայել։ Չենք մոռանում ինտերնետի նորությունները քննել, բայց Աստծո խոսք չենք կարդում։ Բայց աղոթքներ չենք անում։ Բայց Աստծուն չենք ծառայում։ Բայց Աստվածպաշտության մեջ չենք։ Բայց չենք մոռանալ լուրերը ոնց կարելի է բաց թողել այսօրվա օրերի մեջ։ Բայց ինտերնետի նորությունները չնայենք,
հետագա զարգացումները ոնց եղավ, ինչ եղավ, բայց ավետարան չենք կարդում։ Հիմա Աստծո խոսքն ասում է, առաջ խնդրեցեք Աստծո արքայությունը։ Շատ բաներ մեզանից կախված էլ չի։ Իհարկե մեզանից էլ է կախված, որ մենք աղոտ կանենք, բայց Սուրբ Գիրքն ասում է, ոչ մի բանի համար հոգ մի արեք։ Մեր հոգ անելով մենք կարող ենք մի կանգուն մեր վրա, մենք որ շատ հոգ անենք, ի՞նչ է փոխվելու, ինչ որ մի բան փոխվելու է, ես չեմ կարծում։ Կարող ենք աղոթել, կարող ենք խնդրել, կարող ենք Աստծուն հանձնել այս երկրի իրավիճակի համար եւ հետագա զարգացումների համար, բայց ոչ խորանալ դրա մեջ եւ ոչ հոգ տանել դրա համար։ Մենք չենք հոգ տանողներ, հոգ տանողներ կան։ Հիմա այսքան փախստականներ որ կան, մենք կարանք իրանց համար հոգ տանենք, իհարկե չենք կարա։ Աստված կարա հոգ տանի իրանց համար։ Հետո դրանց համար կան ղեկավարություն, որ իրանց համար պետք է հոգ, դա մեր գործը չի։ Դա իրանց գործն է, որ հոգ տանեն տնան այս մարդիկ ոնց են ան, հետո ի՞նչ է լինելու այդ մարդը։ Դա մեր գործը չի։ Մենք կարող ենք աղոթքի մեջ հայտնել Տիրոջը մեր խնդրվածները, մեր ցանկությունները, մեր ցավը, վիշտը, բայց Աստծո խոսքն ասում է ոչ մի բանի համար հոգ մի արեք։ Թող Աստծո խաղաղությունը թագավորի ձեր սրտերում։ Ինչու որ այդ հոգ անես, ինչ ես փոխելու։ Մթամտուկով հոգ անելով ինչ կարաս անես որ։ Եթե անի Աստված պիտի անի։ Դու էլ իրան ես հանձնել, դու էլ իրան ես խնդրում և ավելին արդեն պետք չի, ավելին պետք չի արդեն, դուք ասում խնդրեցեք Աստծո թագավորություն, ես ուզում եմ նաև Կորինթացիս նամակից կարդալ եղբայրներ քույրեր, որ այս ամեն իրադարձությունները մեր վրա, մեր հոգևոր վիճակի վրա, մեր կայունության, մեր հավատքի վրա ընդհանրապես պիտի ազդեցություն չունենան, ընդհանրապես, այսօր մարդիկ օրինակ սուքերի մեջ են, ես օրինակ սուք չեմ անում, ես ցավում եմ այդ մարդկանց համար որ զոհվել են, բայց ոչ թե ես սուք եմ անում պատերազմը կրվել է, ես դրա համար չեմ սուք անում, ես սուք եմ անում այդ մարդկանց համար որ մահացել են, կորուստ են գնացել, այդ ընտանիքների համար որ կորուստներ ունեն, բայց այդ էլ չափի մեջ եղբայրներ քույրեր, տեսեք ինչ ասում մեզ առաջի Կորինթացիս 7-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը այսպիսի իր ուղերձի մեջ բայց սա եմ ասում ձեզ եղբայրներ ժամանակը կարճ է մնում է որ կին ունեցողը չունեցողի պես լինի եւ լացողները չլացողների պես ուրախացողները չուրախացողների պես գնողները չյուրացնողների պես այս աշխարհը վայելողները այն չչարաշահողների պես, որովհետև այս աշխարհի կերպարանքը անցնում է։ Ինչ է մեզ ուզում ասել Պողոս առաքյալը այս խոսքերով։ Կին ունեցողները չունեցողի պես, լացողները չլացողի պես, ուրախացողները չուրախացողների պես, առնողները չառնողի պես, կորցնողը չկորցնողի նման, այս աշխարհում ապրողը ոնց որ դες աշխարհում չի ապրում։ Ինչ ասա նշանակում։ Նախ մեր սրտերը կապված չլինեն ոչ մի բանի հետ։ Երկրորդը դու այստեղ ապրում ես հյուրի նման, հյուրի կարգավիճակով։ Մենք հյուրեր ենք։ Այսօր մարդիկ քարտեզը բաժանում են, կիսում են, բան են անում, երկրավոր բաներ են փնտրում։ Տարված են երկրավոր բաներով։ Մենք երկրայինով պիտի տարվենք։ Մենք պիտի գիտենանք, որ մենք հյուր ենք այստեղ։ Լավ կլինի, վատ կլինի, մենք նրան էլ պիտի պատրաստ լինենք, վատին էլ պիտի, վատ սցենարին էլ պիտի պատրաստ լինենք, լավ սցենարին էլ պիտի պատրաստ լինենք։ Որովհետև մենք ապրում ենք չար աշխարհի մեջ, մենք ապրում ենք մեղքի աշխարհի մեջ։ Մենք չգիտենք վաղը միսօրը ինչ կարա լինի։ Ավելի վատ բաներ կարող են լինել կամ ավելի լավ բաներ կարող են լինել, մենք չգիտենք։ Բայց ինչ էլ ուզում ա լինի, դու այստեղ պետք է հյուրի նման ապրես։ Ոնց որ մենք որ գնում ենք մեկի տունը, մեկի տուն հյուր ենք գնում եւ այնտեղ գիշերելու ենք։ Խո մենք շատ չենք մտածում, մեզ ինչ են ուտասնելու։ Մենք խո շատ չենք մտածում, մենք բավ ինչ տեղաշորում ենք քնելու։ Մենք խո շատ չենք մտածում, բայց տանը ինչ իրավիճակ է։ Մենք դե հյուր ենք։ Մենք մեզ հետաքրքիր չէ տանը այդքան հետաքրքիր չի
այդ տան դրվածքը ոնց են ապրում, ոնց են ուտում, խմում եւ այլն, մենք հյուր ենք այնտեղ։ Եվ Պողոս այստեղ այդ է ուզում ասել, որ մենք պիտի երկրի վրա ապրենք հյուրի կարգավիճակով։ Եվ տխրողները այնպես որպես թե չենք տխրում։ Ուրախացողները որպես չենք ուրախանում։ Ոչ մի բանով չենք կարա շատ ուրախանանք, որովհետև ամեն ինչ ժամանակավոր է։ Ոչ մի բանով էլ պետք չի շատ տխրել, որովհետև դա էլ է ժամանակավոր։ Այսպես թե այնպես մարդը գնացողական է։ Շուտ է գնացել լողակի ժամանակից։ Այնպես թե այնպես այս երկիրը իր ամբողջ գործերը վառվելու են։ Ուզում է հայերի ձեռքին լինի Ղարաբաղը, ուզում է թուրքերի ձեռքին լինի, երկիրը եւ նրա բնակիչները կործանվելու են։ Անցակենալու աշխարհը նրա ցանկ ամեն բան գնում է, ամեն բան կորչում է։ Եվ մենք մնայուն եւ կայուն բաներին հետևից ընկնենք եղբայրներ քույրեր։ Պողոս առաքյալն ասում է ոչ թե երևացող, ապա չերևացող բաներին մտիկ ենք անում։ Մտիկ տանք չերևացող հավիտենական բաների հետևից ընկնենք։ Մենք հիշենք, որ մենք այս աշխարհում հյուր ենք եւ հյուրի նման էլ պետք է ապրենք։ Օրինակ, այն գործի տեղը շատերը նկատում են, իրանք վիճվում են, խոսում են, կիսվում են, վերլուծում են։ Ինձ էլ նայում են ոնց որ թե ես իրանցից չլնեմ, ես աշխարհից չլնեմ։ Չեմ ասում, որ ինձ ընդհանրապես ոչ մի բան հետաքրքիր չի։ Մենք էլ մեր բաշին ցավը ունենք այս աշխարհի, այս երկրի, այս ազգի համար, բայց մենք հյուր ենք, չպիտի սամոռանանք։ Դա մեզ այդքան չի վերաբերվում։ Հյուր ես դու։ Դու ես աշխարհում հյուր ես։ Եվ մարդիկ նայում են, ասում են, ոնց որ քեզ համար ոչ մի բան էլի այդ ամեն ինչը։ Ուրեմն թողտերը փառավորի, մեր սրտերը Աստծուն պետքա պատկանի եղբայրներ քույրեր։ Առաջ պետքա խնդրենք երկնքի արքայությունը եւ մենք հյուրի նման ապրենք այս աշխարհում։ Բերեք կանգնենք ոտքի եւ խնդրենք, որ Տերը բժշկություն տա։ Եթե մենք ընկել ենք այս հորձանոթի մեջ, այս քաղաքականության, այս ռազմագիտության, այս աշխարհի հուզմունքների, բերեք թող աղոթենք Տերը ազատագրի մեր սրտերը իրան դարձնի։